Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ եւ ուրախ լինեք։ Պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին եւ վայելեք երեկոն։ Դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից։ Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Բարև ես իմ սիրելի հերուսադիտողներից ամենասիրելի հերուսադիտողը։ Բարև ձեզ, սիրելի հերոստատիտողներ, չգիտեմ դուք ինչպես, բայց մենք շատ ուրախ ենք ձեզ տեսնել եւ ուզում ենք այս 2 ժամը անցկացնել ձեզ հետ։ Մենք ուզում ենք, ես կարծում եմ, որ դուք էլ դեմ չեք, եթե 2 ժամ մենք ինչ-որ նորություններ ասենք, ինչ-որ բաներ ձեզ ծանուցենք։ Հիմա լավն է, վատ է, նա ինչ կա։ Հա, հետո հյուր կգա, հետո բան, այդպես 2 ժամ ամենայն դեպս կանցնի։ Մնացեք մեզ հետ, Սերգեյ արդյունացրել է իր թե, դուք եք լցրեք ձեր սուրճը, պատրաստեք ձվածեղը եւ մնացած բոլոր բաներին ճուտում են նախաճաշին, չէ՞, ամեն մարդ ինքն է ընտրում, իսկ մենք սկսենք մեր նորություններից։ Այսօր աշխարհի մի շարք երկրներում նշվում է գետերի միջազգային օրը։ Ամեն տարի այդ տոնի կապակցությամբ իրականացվում են բնապահպանական մի շարք միջոցառումներ։ Այո, իսկ մեզ մոտ Զանգու գետը, այսպես Հրազդան գետը այս վերջերս սևացել է։ Չգիտես թե ինչու, երբ որ բնապահպանության նախարարությանը հարցեցին, թե ինչու է այն սևացել, ասում այ քեզ բան, միշտ էլ վարարման շրջանում նա սևանում է։ Ճիշտ ասած, ես արդեն մոտավորապես 50 տարի ապրում եմ Զանգվի ափին, կարելի է ասել, եւ երբեք այն սև գույնի չի եղել։ Եղել է շագանակագույն, եղել է ցեխոտ, բայց որ սև գույնի լինի, դա ճիշտ ասած։ Դա արդեն այլ բարենշանակ։ Մի փոքր նոնսենս է, այո։ Ամեն դեպքում լավ կլինի, որ ոչ թե ինչ-որ հատուկ օրեր այդ մաքրման աշխատանքներով զբաղվեն, այլ միշտ ակտիվ լինեն մարդիկ, որովհետև ջուրը մեր փրկությունն է, եթե ջրերն էլ կտրվեն, էլ ոչ։ Նաև ասենք Լոռու շրջանում, երբ որ նայում ես Դեբետին, այնտեղ մեր բոլոր պլաստիկ շշերը եւ այսպես ասած ցելոֆանները եւ ինչ զիբիլ ասեք, այդ գետով չի գնում եւ այդ ամեն ինչը գնում է Վրաստանի։ Դե Վրաստանից մենք մի անգամ բողոք ենք ստացել, որ ձեր աղբը պահեք ձեզ մոտ, եթե կարելի է մի ուղարկեք Վրաստան։ Նշեմ, որ այնտեղ կազմակերպում են Սարգեյ ջան բողոքի ցույցեր, որպեսզի գետերը մաքրվեն։ Մեզ մոտ մենք դեռևս նման բան չենք տեսնում։ Հուսանք, որ կտեսնենք։ Մեզ մոտ էլ կան բողոքի ցույցեր, գյուղում մարդիկ դուրս են գալիս հեկերի կառուցման դեմ եւ սիրելի մեր գյուղացիներ, ես ձեզ խնդրում եմ ավելի հետամուտ եղեք, ավելի կոշտ եւ ավելի հետեւողական։ Աշխարհում կա 177 խոշոր գետ, որոնք 1000 կիլոմետր եւ ավելի երկարություն ունեն եւ դրանցից միայն 21-ն են հոսում ազատ, չենթարկվելով մարդկային վնասակար միջամտությունների, այնպես որ լսեք մեր կոչը եւ պահպանեք այն ինչ ունենք, առայժմ ունենք։ Գետերը Հայաստանում միակ այդպես ճանապարհն են դեպի օվկիանոս։ Իսկ վաղը մարտի 15-ին սպառողների իրավունքների պաշտպանության համաշխարհային օրն է։ Այն նշվում է 1961 թվականից եւ սկզբնական շրջանում կոչված է եղել պաշտպանելու սպառողների անվտանգության, տեղեկատվության, ընտրության եւ լսելի լինելու հիմնական իրավունքները։ Այս մասին այո, շատ լավ է։ Առանց մեկնաբանության լրենք։ Սպառողները կարելի է գետերի չափ անպաշտպան են, այո։ Այո։ Իսկ այժմ կարծում եմ ավելի լավ է անդրադառնանք այն թեմային, որ գոնե ամեն օր մեզ հետաքրքրում է։ Այո, եղանակը սարսափելի կապված է մեզ բոլորիս հետ։ Իսկապես եղանակից շատ բան է կախված մեր կյանքում։ Օրինակ ամերիկացի հետազոտողները կարծում են, որ հենց մեղմ եւ խոնավ եղանակն է 13-րդ դարում նպաստել մողոլական կայսրության ստեղծմանը, Սերգեյ ջան։ Այո, Չինգիզ խանի կայսրությունը ստեղծվեց հենց այն պատճառով, որովհետև շատ տաք եւ խոնավ եղանակ էր։ Եղանակից շատ բան է կախված, անգամ 812 թվականին, երբ որ Նապոլեոնը մտավ Ռուսաստան, եթե սաստիկ ձմեռ չլներ, նա այսպես Ռուսաստանը, այսպես ասած, կգրավեր, բայց ձմեռվա պատճառով, ցուրտ եղանակի պատճառով Նապոլեոնը, այսպես ասած, նահանջեց։ Հուսանք, որ մեր եղանակն էլ ինչ-որ ձևով կօգնի։ Մեր եղանակն էլ մեզ փոփոխություններին մեր երկրում։ Իսկ հիմա միանանք Գագիկին։ Բարի առավոտ, Գագիկ։ Բարի առավոտ, բարի առավոտ։ Մեր երկրում եղանակը փոփոխություն ենք զգում, հա, եղանակում մի քիչ ցրտել է, ինչ է պատահել։ Դրական փոփոխություններ պետք է սպասել, այո, մի քիչ ջերմաշան նվազել է, սակայն հենց այսօրվանից արդեն օդային հոսանքները կփոխեն իրենց ուղղությունը եւ մեր հարաբերության տարածք հարավից կներթափանցեն կրկին տաք օդային հոսանքներ, ինչի արդյունքում օդի ջերմաշան առաջիկա 3 օրերին կրկին կբարձրանա 3-ից 5 աստիճանով եւ նույն ջերմային ֆոնը փաստորեն կվերականգնվի։ Մինչեւ 20 աստիճան տաքություն պետք է ակնկալել կիրակի օրը, մարտի 16-ին։ Իսկ հենց այսօր կեսօրից կփոխվի գոնե։ Այո, այսօր կեսօրից արդեն
դրական փոփոխություններ կլինեն։ Իսկ Լավ, հաջորդ ցիկլոն այս անգամ բրծավ մեզանից Գագիկը բրծավ։ Այո, լսում ենք այդ։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Հանրապետության տարածքում գործող ցիկլոնը աստիճանաբար տեղափոխվում է դեպի արևելք, իր տեղը զիջելով արևմուտքից մոտեցող անտիցիկլոնային դաշտին։ Իսկ դա նշանակում է, որ հենց առաջիկա ժամերից սկսած հանրապետությունում տեղումները կդադարեն եւ անպամացությունը աստիճանաբար կցրվի։ Իսկ օդի ջերմաստիճանի քարտեզը ցույց է տալիս, որ հանրապետությունում ներթափանցում են հարավային տաքոթային հոսանքներ եւ այսօր ցերեկը արդեն ջերմաստիճանը 3-վա հետ համեմատած կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Արցախում օրվա առաջին կեսին կդիտվի փոփոխական անպամացություն, սակայն տեղումներ չեն սպասվում։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է 1, իսկ ցերեկը օդը կտաքանա մինչև 12 աստիճան։ Այսօր փոփոխական անպամացությամբ, սակայն առանց տեղումների օր է սպասվում նաև Սյունիքի մարզում, ամենատակը կրկին կլինի Հովտային գոտիներում։ Այսպիսով Մեղրիում գիշերը սպասվում է 2, իսկ ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, Կապանում գիշերը 1, ցերեկը 14 աստիճան տաքություն, Գորիսում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Վայոց ձորում նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ջերմուկում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն, Եղեգնաձորում տաք է, գիշերը սպասվում է 1, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում օրվա առաջին կեսին կդիտվի անպամացություն, իսկ կեսօրից հետո անպամացությունը կցրվի։ Մարտունիում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն, Սևանում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը օդը կտաքանա մինչև 7 աստիճան։ Կոտայքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, այստեղ օրվա երկրորդ կեսին սպասվում է հարավային քամու ուժ գնացում մինչև 15 մետր վարկյանում։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը 8 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը 1, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում անպամացությունը կցրվի օրվա երկրորդ կեսին, օդի ջերմաստիճանը կբարձրանա 1-ից 2 աստիճանով, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատի մարզում գիշերը կգրանցվի 1-ից 2, ցերեկը 15-ից 16 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում նույն ջերմային ֆոնն է հաստատվել, գիշերը սպասվում է 1-ից 2, ցերեկը 15-ից 16 աստիճան տաքություն։ Արագածոտնի վարզում սպասվում է կայուն եղանակ։ Օրվա առաջին կեսին առանձին հատվածներում դեռևս կարճատև տեղումները կպահպանվեն, սակայն օրվա երկրորդ կեսին կդիտվի առանց տեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 1, ցերեկը 14, Ապարանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Այսօր կտաքանա նաև Տավուշի մարզում, Իջևանում գիշերը կգրանցվի 1, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 9 աստիճան տաքություն։ Լոռու մարզի Վանաձոր քաղաքում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը օդը կտաքանա մինչև 10 աստիճան, Տաշիրում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը 9 աստիճան տաքություն։ Շիրակում ճիշտ է, գիշերը օդի ջերմաստիճանը բացասական է, սակայն ցերեկը ամենուրեք կդիտվի դրական ջերմաստիճան։ Գյումրիում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը 9 աստիճան տաքություն, Աշոտսկում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում օրվա առաջին կեսին սպասվում է փոփոխական անպամացությամբ առանց տեղումների եղանակ, սակայն կեսօրից հետո անպամացությունը կցրվի, քամին կփչի հարավ-արևմուտքից մինչև 5 մետր վարկյան արագությամբ, օդի հարաբերական խոնավությունը կլինի 44%, մթնոլորտային ճնշումն էլ նորմայի սահմաններում է 670 մմ սնդիկիսյուն։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը սպասվում է 1, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, Ավանում գիշերը 1, ցերեկը 14 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, եղեք առողջ։ Ես խոսում եմ եւ լուսանկարում։ Ես նկարում եմ եւ խոսում։ Ես խոսում եմ եւ պտտում։ Ես խոսում եմ եւ պտտում։ Ես խոսում եմ եւ խոշորացնում։ Samsung Galaxy S4 Zoom։ Մարտի 14-ին համաշխարհային քնի օրն է։ Այո, առողջապահության համաշխարհային կազմակերպության նախաձեռնությամբ սկսած 2008 թվականից այսօրը նշվում է որպես առողջության ու քնի խնդիրների վերհանման օր։ Այո, ես դա շատ ակտուալ թեմա է, որովհետև գրեթե ամբողջ աշխարհում մարդիկ օգտվում են հակադեպրեսանտներից, քննաբերելից, Որպեսզի հանգիստ կարողանան քնել։ հանգիստ քնեն։ Ինչ խոսք։ Ամուր եւ առողջ խորը քուն ունենում են միայն այն մարդիկ, ովքեր որ ունեն մաքուր, խիղճ, մի փոքր բարձր աշխատավարձ եւ ամուր ընտանիք։ Դրա համար էլ գոյություն ունեն արտահայտությունը, չէ՞, հանգիստ կքնես գիշերը, Հանգիստ դու գլուխդ կքնես, բարձին հանգիստ կդնես, այդքանից հետո։ Այդ ամենը նշանակում է, որ պետք է կյանքում ապրենք այնպես, որպեսզի մեր քունը հանգիստ լինի, բայց երբեմն էլի լավ մարդիկ են լինում, էլի նորմալ ապրում են, բայց էլի չեն կարողանում քնել, որովհետեւ այլ խնդիրներ կան, ամեն դեպքում հոգեբանական խնդիրներ էլ կան։ Այո, ստրեսային խնդիր։ Վերջը երեխա կա, որը որ
պատկերացնում եմ, ես Չի թույլ տալիս, որ պատկերացնում եմ, թե քնեն։ որքան վատ են քնում մեր քաղաքական գործիչները։ Դե կարծում եմ վիճակագրությունը աշխարհում ասում են, որ յուրաքանչյուր 5-րդ մարդ տառապում է քնի խանգարման որևէ տեսակով եւ մեծ մասի մոտ դա քրոնիկ բնույթ է կրում։ Անքնությամբ ավելի շատ տառապում են մտավոր աշխատանքով զբաղվողները եւ տարեց մարդիկ, Սերգեյ ջան։ Մտավորն էլ, հա, երևի այնքան է մտածում, այդ մտքերը թույլ չեն տալիս։ Միշտ մտածում է, այո։ Դե լավ։ Քրոնիկ անքնություն ունեցող մարդկանց մեծամասնությունը խոստովանում են, որ լիարժեք առողջությունը կարոտում են նախ եւ առաջ երազ տեսնելու համար։ Երազներում ամեն ինչ այլ է, քան իրականության մեջ։ Չնայած այսպեսի մի բան կա, ասում են, եթե խորն ես քնած, դժվար երազ տեսնես, չէ՞, միշտ այսպես կիսա։ Նայած, չգիտեմ, չեմ կարող ասել, որովհետեւ երազը գիտես շատ կարևոր բան է, որովհետեւ երազում դու կարող ես անել ամեն ինչ, ինչ որ չես կարող անել իրական Հիշեցի մեր այն հայտնի մուլտֆիլմը։ Որը։ Երազը։ Հա, երազը։ Աղջիկը եւ պապիկը։ Որ պապիկը կորցնում է իրեքուն։ Այո։ Դե ինչ մեջ տեսան թե երազների մասին է, մեր գործընկերը կներկայացնի։ Ամբողջ աշխարհում ամեն օր շուրջ 7 միլիարդ մարդ քնում եւ տեսնում է երազներ։ Մի անգամ դաշտով էի վազում, հա, ու հանկարծակի մի հատ ձի տեսա, ուզեցի վրան նստել, բայց ինքը հանկարծակի փախչեց, ես ընկա ու արթնացա։ Հիմնականում թռնում եմ երազների մեջ։ Սարսափ երազ եմ տեսել մի անգամ։ Ասենց կանգնած էի, օդը մոտենում էր ինձ, անգամ փաթաթում ոտքերից ու ես չէի կարում շարժվեի։ Երազս ամեն եկավ երազ։ Վարգը։ Երազները դրանք մեր ենթագիտակցական մակարդակի խնդիրներն են, խնդիրներն են, դրանք մեր ենթագիտակցական մակարդակին մեզ անհանգստացնող բոլոր ստերեոտիպներն են։ Քունը ինքը ոչ թե пассив process է, այլ ակտիվ գործընթաց է, որը ունի իր բազմաթիվ ունի փուլերը, մի քանի փուլեր, եւ բարձ դարձավ, որ երազները առաջանում են քնի այսպես կոչված REM փուլում, այդ փուլերը այսպես կոչված REM փուլը եւ ոչ REM փուլը բարբերաբար գիշերվա քնի ընթացքում հաջորդում են մեկը մյուսին։ Ապացուցվել է, որ գրեթե բոլոր REM փուլերի ընթացքում երազները մարդու մոտ առաջանում են։ Կարող է տևել 5 րոպեից մինչև 20 րոպե։ Երբ մենք երազ ենք տեսնում, մեր ուղեղի աշխատանքն ակտիվանում է, մարմինն անշարժանում, որտեղից են գալիս մեր երազները, ինչպես եւ ինչու։ Սրանք հարցեր են, որի պատասխանները դեռ լիովին բացահայտված չեն, անգամ բրիտանացի գիտնականների կողմից։ Ինչի օրինակի համար քչանում ադրենալինի կամ սերոտոնինի քանակությունը ուղեղում ոչ մեկ չի կարող ասել։ Եվ ընդհանրապես հասկանալ երազների առաջացման համար ուղեղի որ կենտրոններն են առավել շատ պատասխանատու, որ կենտրոններն են առավել քիչ պատասխանատու։ Ըստ գիտական հաշվարկների, մեր կյանքի 20 տարի մենք քնած ենք անցկացնում, 5 տարի էլ երազ ենք տեսնում։ Մեր կյանքի այդ 5 տարիների ընթացքում մենք կարող ենք թռչել, հանդիպել այլ մոլորակայիններին, մեր սիրելի հոլիվուդյան աստղերին, լինենք նրա կողքին, ում մասին երազում ենք։ Ամեն ինչ մեր երևակայությունից է կախված։ Գունավոր, պայծառ, վառ երազներ տեսնում են վառ անհատականությունները։ Իսկ ինչ վերաբերում է անգույն երազներին, արդեն դա միանշանակ կարելի ասել դրանք անձի այն տեսակներն են, որոնք իսկապես շատ խորը դեպրեսիվ վիճակում են։ Մեր ճակատային բլթերը, որոնք պատասխանատու են մեր տրամաբանական մտածելակերպի համար, մեր ինքնակնադատության համար, այդ փուլում երազատեսության ժամանակ գտնվում են արգելակված վիճակում։ Վազում եմ, տեղ չեմ հասնում, բղավում եմ, բայց ձայնս դուրս չի գալիս։ Կարծում եմ մեզանից շատերն են իրենց երազներում նման դաժան դրության մեջ հայտնվել։ Սրանք սարսափ երազների շարքից են։ Իսկ եթե նման երազները ձեզ մոտ հաճախակի են կրկնվում, ապա պետք է երազը պատմել ոչ թե ջրին, ինչպես մեր տատիկներն են մեզ խորհուրդ տալիս, այլ մասնագետներին։ Կան երազներն են, որը մեզ ավետում է, որ մենք ունենք հոգեբանական խնդիրներ, խնդիրներ, որը անընդհատ արթնանում են ենթագիտակցական մակարդակում եւ պետք է մասնագետի օգնությամբ ազատվել այդ խնդիրներից։ Եթե դուք երազում տեսել եք որևէ մեկին ու նա ձեզ անծանոթ է թվացել, հիշեք, բոլոր նրանց, ում կտեսնեք երազում, դուք նրանց հաստատ հանդիպել եք իրական կյանքում։ Մենք երազ ենք տեսնում սովորաբար նրա մասին, ինչը մենք վերապրում ենք եւ գիտակցված եւ ոչ գիտակցված։ Շատ հնարավոր է, որ նույնիսկ փոքր ժամանակ ինքը այդ մարդուն տեսած լինի եւ այդ մարդը իր վարքով, խոսքով, ձայնով ինչ որ ազդեցության մեջ այսպես լավ տպավորություն թողնի կամ ասենք ընդհակառակը վատ տպավորություն կամ ուղղակի նշանակելի լինի այդ պահին իր համար եւ դա իր հիշողության մեջ մնա։ Պարզվում է, երազներում կարող են ծնվել հանճարեղ մտքեր։ Մենդելեևն իր քիմիական տարերի աղյուսակը ստեղծեց հենց երազում։ Լա Ֆոնտեն երազում գրել է երկու աղավնիները առակը, Վոլտերը մի ողջ պոեմ։
Այնպես որ այնիշ ձեզ մոտ չի ստացվում իրական կյանքում մի հիասթափվեք, մեկ անգամ էլ փորձեք երազում դա անել։ Երազում ծանրուտ հետև են անում այն, ինչ ունեն, իրենց մտքի մեջ, ու արդյունքում առարկայական տեսնում են։ Ասում են երազը լավագույն միջոցն է նպատակին հասնելու համար, բայց եթե ձեր նպատակներն իրատեսական են, դրանք իրականացրեք կյանքում, իսկ երազներում թող կատարվեն ձեր անիրական երազանքները։ Լիլիթ Սարգսյան, Սեյրան Արզոյան, Առավոտը շանթում։ Դե ինձ Սերգեյ, կարծում եմ 5 տարին քիչ ժամանակ չէ, այնպես որ բացի նրանից, որ ցանկանում ենք բոլորիդ հանգիստ քուն, նաև ցանկանում ենք վառ եւ լավ երազներ, ոչ թե սարսափ, որպեսզի հոգեբանական խնդիրներ։ Ամենակարևորը երազում երազներ պետք չեն, ամեն ինչ կա։ Այո, շատ լավ է։ Ինչպես Սևակն էր ասում, որ եթե արդեն գիժես, ինչ լավ Երանի գժերին, որոնք արդեն չեն գժվի, չէ՞ Սերգեյ։ Դե հա։ Դե ինչ գովաս։ Գովաս մեր եթերում։ Նորից բարի առավոտ եւ շարունակենք մեր ուրախ եթերը հետաքրքիր փաստերով։ Այո, Անահիտ հետաքրքիր փաստեր է պատրաստել։ Այո, օրինակ Հարավային Կորեայում արգելված են ամուսնությունները միևնույն ազգանունով մարդկանց։ Ոնց որ մեր հակառակը լինի, մեր մոտ փոխել են տալիս։ Չէ՞, տղուն դեպք։ Դե գիտես ինչ կապատայի բարեկամ են բան, էլի։ Ճանամ թե բարեկամ ես։ Ես նշեմ նաև որ Նոր Զելանդիայում արգելվում է ժարգոնով խոսելը։ Դե մեզ մոտ չի խրախուսվում ժարգոնով խոսելը։ Այո, հաստատ ուրախալի փաստ չէ, եթե խոսեք։ Նորվեգիայում պատժվում են նուդիզմի սիրահարները։ Դե գիտեք, դե մեզ մոտ էլ եթե ասենք, նուդիզմը դա երբ որ եթե չեմ սխալվում, մարդիկ այդ մորեմերք են մանգալի։ Մեզ մոտ էլ է պատժվում։ Իսկ Մալայզիայում չի կարելի ձեռք տալ որևէ մեկի գլխին, քանի որ այն մարմնի սուրբ կետ է համարվում։ Այդպես որ ձեզ մոտ հաստատ հայտնի չէ գլուխդ կճար թե մարտահայտությունը։ Ամեն անգամ որ ասենք երեխու վրա ջղայնանը գրսնա գլխին ցած մեղվի, դա սուրբ տեղ է, մի խփեք տենց։ Հնդկաստանում էլ արգելված է հասարակական վայրերում համբուրվելը կամ որևէ մեկի ձեռքը բռնելը։ Հա։ Օյ, բա ոնց են տես բազմանում։ Սիրահարները տենց։ Բա դրանք ոնց են տես բաս, հեսա միլիարդ հանձնելու են։ Տեղեր կան Սերգեյ ջան, տեղեր կան։ Հա, լավ, օքեյ։ Բրազիլիայում պետք է խոսել միմիայն պորտուգալերեն, այլ ոչ իսպաներեն։ Я еще se você mais tudo amor cá, tudo amor cá, deixa aí. Você não tem seu de não para você. Շարունակում ենք մեր եթերը։ Թայլանդում չի կարելի ծաղրել բուդդային։ Եղավ։ Դե հա, այ քեզ բան, բա բուդդիստեն ինչի մար ծաղրել։ Մեզ մոտ է չի կարելի ծաղրել բուդդային։ Մեր ասում է։ Ինդոնեզիայում արգելվում է որևէ բան անել ձախ ձեռքով։ Խեղճ ձախլիկները բան չեն անում։ Ինդոնեզիայից գնում են։ Իսկ Իտալիայի մեկնողներին խորհուրդ են տալիս չմերժել հյուրասիրությունը։ Հա։ Մեզ մոտ էլ է ամոթ է, որ ասենք մտնում ես միտեղ, ասում են, դե նստենք մի կտոր հասակ, չէ, մզում դեպ այնքան են զզվաստում, մինչև վերջ նստում ուտում ես։ Այժմ անդրադառնանք հայտնիային, վերջապես մի բան է եղել, որ մենք մոտավորապես առաջին հնգյակում ենք Սերգեյ ջան։ Էլի առաջի տեղն ենք։ Բայց վատով։ Forbes ամսագիրը կազմել է ամենաշատ ձանձրացնող աստղերի վարկանշային ցուցակը։ Եվ ցուցակի առաջատարը կանադացի երգիչ Ջասթին Բիբերն է, եւ հարցման մասնակիցների 67%-ը նշել է, որ Բիբերն ամենաշատն է հայտնվել մամուլում վերջին տարվա ընթացքում։ Երկրորդ հորիզոնականում ուշադրություն զբաղեցրել է Քիմ Քարդաշյանը։ Ինչ են ուզում այդ աղջկանից չեմ հասկանում։ Դերասանուհի Լինդսի Լոհանը զբաղեցնում է ձանձրացնող աստղերի աղյուսակի 3-րդ տեղը 59% ձայնով, եւ սկանդալային երգչուհի Մայլի Սայրուսը զբաղեցրել է 4-րդ հորիզոնականը։ Իսկ 6-րդ հորիզոնականում է գործարար կին եւ հեռուստատեսային պրոդյուսեր Քիմ Քարդաշյանի մայրը Քրիս Ջեները եւ ամենաձանձրացնող աստղերի տասնյակը եզրափակում է ֆոտոմոդել եւ ռադիոհաղորդավարուհի Քլոե Քարդաշյանը։ Ստացվեց, որ մենք ենք ամեն ինչի սկիզբը։ Փաստորեն այո, ամբողջ Քարդաշյանների ընտանիքը ձանձրացնող, այսպես ասած, աստղերի մեջ է մտնում, դա հաստատ թուրքերի լոբին է։ Մեզ պատիվ չի բերում, բայց որպեսզի մեր հեռուստադիտողը չձանձրանա, ավելի լավ է մելոդիկա էջին միանանք եւ երաժշտությամբ ողողենք մեր։ Ես դեմ չեմ։ Բարի լույս մեր երաժշտասեր հեռուստադիտողներ։ Այսօր կխոսենք շվեդ երաժիշտ դոկտոր Ալբանի մասին, ով ստեղծագործում է Eurodance ոճում եւ ղեկավարում է սեփական Dr. Record ձայնագրման լեյբլը։ Նրա իրական անունը Ալբան Իվապա է։ Երաժշտությամբ սկսել է զբաղվել 23 տարեկանից, մինչ այդ մասնագիտանում էր ստոմատոլոգիայում եւ պատրաստվում էր դառնալ ատամնաբույժ։
Երաժշտությունը դոկտոր Ալբանի համար պարզապես հոբի էր եւ գոյատևելու միջոց։ Նա Ստոկհոլմի ակումբներից մեկում DJ էր աշխատում, Alphabet Street կեղծանունով։ Այդ գործով զբաղվում էր համալսարանի վարձը վաստակելու համար, բայց շատ շուտով նրա անունը հայտնի է դառնում Շվեդիայում ակումբային երաժշտության սիրահարների շրջանում։ Համալսարանն ավարտելուց հետո Ալբանն աշխատում է իր մասնագիտությամբ, սակայն գիշերային ժամերին ակումբներում շարունակում է զբաղվել սիրելի գործով։ 1990 թվականին Ալբանը ծանոթանում է DJ Դենիս Փոփի հետ, ով ներկայացնում էր Swimmick ձայնագրման լեյբլը։ Դենիսի եւ ռեփ կատարող Լեյլա Քեյի հետ համատեղ Ալբանը ձայնագրում է իր առաջին Hello Africa երգը։ Հենց այդ ժամանակ նա իր անվանն ավելացնում է Դոկտոր Մասնիկը, ի նշան ատամնաբույժ լինելուն եւ ձեռք է բերում Դոկտոր Ալբան բեմական մականունը։ Hello Africa դեբուտային ալբոմը տարածվում է միլիոնավոր օրինակներով ամբողջ աշխարհում եւ բերում Ալբանին համաշխարհային ճանաչում։ Մեկ տարի անց թողարկում է իր երկրորդ ալբոմը One Love անվանումով, որը վաճառվում է 1.6 միլիոն օրինակով։ Հենց այս ալբոմի մեջ է մտնում նրա It's My Life երգը, որը դառնում է Դոկտոր Ալբանի այցեքարտն ամբողջ աշխարհում։ Այն գրավել է Իսրայելի, Նիդերլանդների, Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի հիթշքերթների գլխավոր հորիզոնականները։ 90-ականներին It's My Life երգը ամենահիթային երգերից մեկն էր նաև մեր երկրում։ Երգը 20-ամյա պատմություն ունի, հասակակիցներ ենք եւ նույնքան երիտասարդական բովանդակություն կամ ավելի ճիշտ կոչ։ Սա իմ կյանքն է, ուզեք թե չուզեք, ես ապրում եմ իմ կյանքով, դու քո, զբաղվիր քո գործերով եւ ինձ մի անհանգստացրու։ Սա իմ կյանքն է եւ իմ ապրումները, սա իմ կյանքն է եւ իմ գործերը, մի անհանգստացրու ինձ։ Ահա այսպիսի պահանջ դոկտոր Ալբանի կողմից, լսենք It's My Life։ Արդեն ժամանակն է իշեցնել մեր հովանավորին եւ Անահիտը մեծ սիրով դա կանի։ Մեր հաղորդման հովանավորն է իմը ընտանեկան բժշկական կենտրոնը, այստեղ կատարվում է էքսպրես դիագնոստիկա հաշված րոպեների ընթացքում, որի արդյունքում տրվում է օրգանիզմի առողջական վիճակի ամբողջական պատկերը։ Կենտրոնում կատարվում է նաև ճիճվագրության անվճար հետազոտություն մինչև 14 տարեկան երեխաների համար։ Իսկ մինչև ապրիլի 7-ը կանանց համար գործում է ակցիա կանացի անվճար հետազոտություն։ Մանրամասների համար զանգահարեք 50 իսկ հասցեն է Մաշտոցի 33 կոտորակ 1 Շարունակենք եթերը եւ կարծում եմ պետք է խոսել, որ համացանցում օրերս քննարկվում է իսրայելցի գիտնականների հայտնաբերված հակաքաղցկեղային դեղամիջոցը, սա կարևոր է բոլորիս համար։ 30 տարի է ինչ որ այսպես փորձեր են անում բան եւ եկել են ինչ որ եզրահանգման, տեսնենք թե ինչ է։ Այն դեռ պետք է բազմաթիվ կլինիկական փորձարկումներ անցնի, սակայն արդեն իսկ ճանաչվել է 2013-ի գլխավոր գիտական ձեռքբերումը, շատ հաճելի փաստ է, որ մենք վերջապես կարող ենք առողջության մեջ նման։ Եվ ես մտածում եմ մի այսպիսի բան, Իսրայելի տարածքը Հայաստանից էլ ավելի փոքր է քարտեզի վրա չի երևում, եւ որ շատ հաճախ մենք ասում ենք, դե մենք փոքր երկիր ենք, չենք կարող բան եւ այլն։ Ես համոզված եմ, որ մենք էլ ունենք շատ լավ գիտնականներ, շատ լավ ուղեղ, բայց առողջության առումով նրանք շատ առաջ են, Սերգեյ։ Խոսքը առողջության մասին չի, Անահիտ ջան, խոսքը դրա մասին է, որ տարածքով եւ քանակով չի նայվում երկիրը, երկիրը կարող է ապրել իր գիտնականներով, իր բարձր տեխնոլոգիաների զարգացմամբ եւ այլն, իսկ մենք ապրում ենք այսպես կարծես թե Ռուսաստանի պես, ինչպես ռուսերեն ասում, նա շիրոկույու նոգու։ Նշեմ, որ ըստ գիտնականների այն կարող է քաղցկեղի 20 տեսակ բուժել ամենատարբեր փուլերում։ Առողջության թեման մենք կշարունակենք մեր օրվա դեղատոմսի առաջին։ Այո, մեծ հաճիկով կնայենք։ Բարի լույս, պարզվում է մեր հիվանդությունների մեծ մասը կախված է մեր մտքերից, իսկ մենք հիվանդանալու մասին չենք մտածում, եթե աշխատում ենք եւ չենք ունենում ժամանակ։ Այդ իսկ պատճառով մենք ամեն առավոտ Դելտա կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ մասնագետների հետ աշխատում ենք, որպեսզի առողջ լինենք եւ մենք, եւ դուք։ Այսօր իմ զրուցակիցն է բժիշկ սրտաբան Ալլա Սաֆարյանը եւ խոսելու ենք սրտի իշեմիկ հիվանդությունից։ Բարի լույս։ Ըստ զարգացած երկրների համաճարակաբանական տվյալների սրտի իշեմիկ հիվանդության հետևանքով առաջացած մահացությունը զբաղեցնում է առաջին տեղը, անգամ գերազանցելով օնկոլոգիական մահացությանը, որն է պատճառ դառնում առաջացմանը եւ ինչ է առհասարակ սրտի իշեմիկ հիվանդությունը։ Սրտի իշեմիկ հիվանդությունը դա կորոնար արյան սրտյան առողջության խանգարում է, նա առաջանում է
կորոնար անոթների, այսինքն արյունատար անոթները, որոնք սնուցում են սրտամկանը, այդ անոթների աթերոսկլերոտիկ խցանման հետևանքով։ Դա է հիմնական պատճառը։ Ինչը կարող է նպաստել։ Իհարկե կան ռիսկի գործոններ, առաջի հերթին դա խոլեստերինի եւ տրիգլիցերիդների բարձրացումն է արյան մեջ, որը հետագայում բերում է սրտի իշեմիկ հիվանդության զարգացման։ Դա ծխելն է, քաշի ավելացումը, շաքարային դիաբետը, հնքիչ շարժվելը մեր դարում դա շատ արդի է, եւ ժառանգական ֆակտորը իհարկե, որովհետև այն ընտանիքներում, որտեղ կա ժառանգաբար սրտի իշեմիկ հիվանդություն, նման ընտանիքներում առավել եւս պետք է, որ ավելի երիտասարդ տարիքից հետևեն իրենց խոլեստերինին, ժամանակին ստուգվեն բոլոր ցուցանիշները։ Իսկ որ տարիքային խումբն է համարվում ռիսկային եւ արդյոք կախված է սրտի իշեմիկ հիվանդությունը սեռից։ Ռիսկային համարվում է 40-ից բարձր իհարկե, 40-50 տարեկանից բարձր դա ավելի բնորոշ է արդեն սրտի իշեմիկ հիվանդության զարգացումը եւ ինչքան տարիքը մեծ է, այնքան ավելի հավանականությունը մեծ է իհարկե։ Երբեք չի կարելի անտեսել սրտի իշեմիկ հիվանդությունը բոլոր տարիքներում, եթե ցավային սինդրոմը կա, անպայման էլեկտրասրտագրություն պետք է կատարել, նույնիսկ երիտասարդ տարիքում։ Սեր ճանաչում է։ Սեր անշուշտ ճանաչում է, տղամարդկանց մոտ 5 անգամ ավելի հաճախ է հանդիպում սրտամկանի ինֆարկտը, քան կանանց մոտ, դա պայմանավորված է ռիսկի ֆակտորների ավելի շատ լինելու պարագայով, այսինքն ծխում են, խմում են, ավելի քիչ շարժվում են, կանայք ավելի գործունյային բնականաբար առօրյայում, բայց պետք է նշեմ նաև, որ դա ընդհանուր պոպուլացիային է բնորոշ։ Իսկ շաքարային դիաբետով հիվանդների մոտ մեկը մեկի հարաբերակցությամբ է լինում կանանց եւ տղամարդկանց մոտ։ Սովորաբար ինչ կանգատներ են ունենում սրտի իշեմիկ հիվանդության դեպքում, որոնք կարող են ընդունել որպես ազդանշան։ Սրտի իշեմիկ հիվանդությունը ուրեմն ընթանում է առաջի հերթին ֆիզիկական լարվածության ժամանակ, լինում է հետկրծոցկրային շրջանի ցավեր, ճնշման զգացում, այրոցի զգացում, ծանրության բեռի զգացում, որը կարող է ճառագայթել ուսեր, թևեր, մեջքի շրջանը, դա կարող է ուղեկցվել սառը քրտինքով։ Եթե մեզ մոտ կան առաջին նշանները, ինչ անենք որպես առաջին օգնություն։ Որպես առաջին օգնություն, առաջինը հիվանդին պետք է պարկեցնել, անշարժեցնել, այսինքն ֆիզիկական ծանրաբեռնվածությունը պետք է բացառել։ Օդի արկայությունը ապահովել, այսինքն բացել պատուհան, որպեսզի մաքուր օդ լինի եւ նիտրոգլիցերին կամ վալիդոլին լեզվի տակ եւ անհապաղ կանչել շտապ օգնության սրտաբանական բրիգադ պարտադիր, որպեսզի կարողանան տեղում կարդիոգրաման անեն եւ կարողանան առաջին օգնություն ցուցաբերել, մինչեւ կարողանան հասցնել հիվանդանոց։ Եվ եւս մի բան եմ ուզում ասեմ, շաքարային դիաբետով հիվանդներն է վերաբերում, շաքարային դիաբետի ժամանակ շատ հաճախ լինում են անցավ ինֆարկտներ։ Դրա համար պետք է որ շաքարային դիաբետով հիվանդներ ժամանակ առ ժամանակ ուղղակի պրոֆիլակտիկ նպատակով էլեկտրասրտագրություն եւ եղեսրտագրություն անցնեն, որովհետեւ իրենց մոտ կարող է եկել հայտնաբերվի մեր պրակտիկայում շատ հաճախ է լինում։ Եթե արդեն կա սրտամկանի ինֆարկտ կամ ուղղակի դեռ իշեմիկ հիվանդություն է, ինչը փոխենք մեր կենցաղավարության մեջ, ինչ սննդամթերք օգտագործենք կամ ինչը բացառենք։ Բնականաբար պետք է խուսափել ճարպերից, հատկապես կենդանական ճարպերից, պետք է ածխաջրային սնունդը նույնպես մի քիչ սահմանափակել, պետք է շատ շարժվել, պետք է չծխել, պետք է շատ չխմել։ Շատ շարժվել, բայց ֆիզիկական ծանրաբեռնվածություն չունենալ։ Այո, չափի մեջ շարժվել, այսինքն պետք է քայլել, կարել լողի գնալ, այն սպորտ ձևերը, որոնք որ շատ մեծ ֆիզիկական ծանրաբեռնվածություն չեն պարունակում իրենց մեջ։ Շնորհակալություն։ Մենք խոսում ենք սրտի իշեմիկ հիվանդությունից, մնացեք մեզ հետ եւ քիչ անց կբացահայտենք ոչ ավանդական բժշկության գաղտնիքները։ Բարև ձեզ եւս մեկ անգամ սիրելիներս։ Եվ արդեն մի քանի ամիս է, ինչ Շանթ հեռուստաընկերության եթերում է ժողովրդական երգիչ նախագիծը։ Ամեն մի գալահամերգ մեծ ուրախություն է ժողովրդական երգի սիրահարների համար եւ անհանգստության առիթ մասնակիցների համար, որոնց թիվը գնալով ցավոք սրտի պակասում է։ Այս կիրակի արդեն 5-րդ գալահամերգն է լինելու։ Իսկ թե մասնակիցներն ինչպես են պատրաստվում համերգին, ինչ են սովորել այս ամիսների ընթացքում եւ ժյուրին որ մասնակցին է տեսնում հաղթողի դերում, այս հարցերի պատասխանները մեր հաջորդ տեսանյութում։
Այս նախագիծը շարունակում է ժողովրդական երգի եթերային շքերթը։ Արդեն 5-րդ գալա համերգն է եւ նախագծում պայքարում են 10 մասնակից, որոնցից եւս մեկի համար այս համերգը կդառնա վերջինը։ Առաջին գալայից մինչև 5-րդ գալա, ես ինձ վրա փոփոխություն եմ զգում, որ ամեն գալայի ավելի ակտիվ եմ, ավելի վստահությունս ավելի աներում, որ ես կարողանամ ավելի լավ ու պատվով ներկայանամ։ Մեզ բոլորիս տվեց առաջներթին ճանաչում, որ կարող ենք մենք ցույց տալ մեր հնագությունները, մեր ժողովրդին, նաև փորձ։ Բնականաբար սովորել ենք բեմում ավելի ազատ լինել, շփվել հանդիսատեսի հետ, ինչու՞ չէ նաև աշխատել տեսախցիկի հետ։ Բեմական կեցվածք, բեմի վրա շարժուձև, էլ չխոսենք ձայնի մասին, ձայնային տվյալները ավելի ինձ թվում է բոլորիս մոտ փոփոխություն է նկատվում դեպի լավը։ Առաջին հերթին ավելի կիրթ ներկայանալ, ավելի ճիշտ երգել։ Այս ռեժիմը ամենակարևորը, որ ամեն առավոտ լույսը բացվում է, մենք էստեղ ենք։ Իրիկունը նոր գնում ենք տուն, նորից առավոտ գալիս ենք էստեղ, ձայնավարժություն, այդ երգերը շատ բան ինձ հետ կտանեմ, իրոք շատ բան կտանեմ։ Մենք հասցրել ենք իմանալ ամենայն մանրուքները, թե ասենք նկարահանումները, թե չգիտեմ, ադմինիստրատիվ աշխատանքները ինչպես են ընթանում, ամեն ինչից համարյա թե արդեն գաղափար ունենք, որը մեզ հետագա մեր տարիներին, ասենք, անհրաժեշտ է, որ մենք կարողանանք այս ասպարեզում լինենք ինֆորմացված եւ տեղեկացված։ Առաջընթացի համար բոլոր խորհուրդները հիմնականում ընդունվում են երիտասարդների կողմից, զգացվում է աշխատանքը, զգացվում է առաջընթացը եւ հաճախ զարմանալի է, թե ինչպես այդ կարճ ժամանակահատվածում դա տեղի ունեցավ։ Նախագիծը շատ հաջող է, կարծում եմ, եւ նույնիսկ նրանք, ովքեր հիմա դուրս են մնում ծրագրից, շատ շնորհքով երեխեք են։ Մենք այսպես մի ողջ սերունդ ենք ապահովելու, որոնք գալու են փոխարինելու մեր մեծերին։ Սա արդեն մեծ քայլ առաջ է։ Անկախ դրանից թե ով կլինի առաջին տեղում, թե երկրորդ տեղում, երրորդ տեղում, ինձ համար այնքան էլ էական չի։ Ինձ համար շատ կարևոր է, որ մեր այս աշխատանքի համատեղ բոլորիս միասնական աշխատանքի շնորհիվ մենք փորձում ենք ամեն անգամ, ամեն տարի կամ 2 տարին մեկ հարստացնել մեր հայ բեմը։ Մի քանի ամիս առաջ նրանց համար այս ամենը նոր էր, անսովոր ու անծանոթ։ Այսօր արդեն դարձել է կենսակերպ։ Երաժշտական գիտելիքներ, բեմական փորձ, վոկալային հմտություններ, այս ամենը մի քանի ամիս է, ինչ մասնակիցների առօրյայի մասն են։ Նրանցից ամեն մեկն արդեն ունի իր լսարանը եւ ոճը։ Ֆավորիտներից մեկը դուրս եկավ նախագծից ցավոտ սրտի Գևորգը եւ ուզում եմ անպայման այսպես իմ հիացմունքը հայտնել մեր Դավիթի ձայնի հետ կապված։ Ուզում եմ անպայման նշեմ նաեւ Գրիգորի անունը, որը իսկապես բացառիկ գեղեցկագույն իհարկե ձայն ունի, նաեւ Սուրենին, որը իսկապես համերգից համերգ պրոֆեսիոնալ կատարումներով զարմացնում է։ Ես կառանձնացնեի Սուրենին, Հովանեսին, Դավիթին, Գրիգորին, Գևորգին, որ դուրս մնաց, ես կառանձնացնեի նրան, Գառնիկին, որ դուրս մնաց։ Շատ հավանում եմ Հովանեսին Բաբախանյան, շատ եմ հավանում Գրիգորին, նաև Տիրուհուն եմ շատ հավանում։ Եթե տեսնում եք ամեն մի փուլ նոր երգով են իրանք հանդես գալիս եւ շատ անգամ շատ անսպասելի է մեզ համար նրանց մասնակցության որակը։ Դրա համար մենք ոնց նախորոք ասեց, եթե դու կարծում ես, որ նրանք դեռ սպասելիքներ ունենք նրանցից եւ վստահ եմ, որ նրանցից անսպասելի բաներ հələ կտեսնենք։ Ովքեր կհայտնվեն վտանգավոր գոտում այս անգամ եւ ում համար վտանգավոր գոտու փորձությունը չի դառնա փորձանք, ում կհաջողվի իր երգով գերել ավելի շատ սրտեր եւ հավաքել ավելի շատ ձայներ։ Այդ ամենի մասին դեռ կխոսենք, իսկ մինչ այդ ժողովրդական երգի իսկական տոն Շանթի Կիրակնորիայի եթերում բոլոր նրանց համար, ովքեր սիրում ու գնահատում են մաքրամաքուր եւ անխաթար ժողովրդական երգը։ Արտակ Մարտիրոսյան, Իրինա Մկրտչյան, հատուկ առավոտը Շանթի համար։ Այսքան։
Իսկ այժմ մեր տաղավարում արդեն գտնում է Երվանդ Ղարիբյանը, ով իր ավտոլուրեր էջն է ներկայացնելու եւ խոսի մեքենաներից, այո։ Բարև ձեզ Երվանդ։ Բարև ձեզ, բարի առավոտ բոլորին։ Քանի որ Հայաստանում ֆրանկոֆոնիա եւ ոչ միայն Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերն են, ապա այսօր որոշեցի, որ մեր նյութերը ինչ որ չափով պետք է կապված լինեն ֆրանսիական ավտոմեքենաների հետ։ Դա շատ լավ է, որովհետեւ մենք դեռ մեր եթերում այսօր անդրադառնալու ենք այդ թեմային։ Այո, տեսնեք, ուրեմն ամեն ինչ լավ ստացվեց։ Այսօր կխոսենք ֆրանսիական Citroën ընկերության ներկայացրած մի մոդելի մասին Ժնևյան ավտոսալոնում, որը անվտանգության բարձիկներ ունի թե ներսից, թե դրսից։ Կդիտենք Renault-ի մի նոր կոնցեպտուալ մեքենայի, որը ունի թռչող անօթաչու սարք իր վրա եւ վերջում կծանոթանանք Ֆորմուլա 1-ի քառակի չեմպիոն Սեբաստիան Ֆետելի աշխատավարձին, այսպես ասեմ, անցյալ տարում թե ինչքան փող է աշխատել Սեբաստիան Ֆետելը։ Շատ հետաքրքիր է։ Այո, առաջին նյութը, ինչպես ասացի, վերաբերում է ֆրանսիական Citroën ընկերությանը նոր մոդելին, որը ներկայացվեց Ժնևյան ավտոսալոնում։ Հիմա դիտենք մեքենան։ Ֆրանսիական Citroën ընկերությունը ներկայացրել է իր C4 Cactus մոդելի սերիական տարբերակը, որն ի ուրախություն գնորդների համարյա ամբողջությամբ կրկնում է մի քանի ամիս առաջ Ֆրանկֆուրտում ներկայացված համանուն կոնցեպտին։ Այս հանգամանքը շատ հազվադեպ երևույթ է, քանի որ սերիական արտադրության ժամանակ հարկ է լինում հրաժարվել գեղեցիկ եւ տպավորիչ լուծումներից ավելի էժան եւ մասսայական արտադրության համար ավելի հարմար դետալներով, որոնք բավականաչափ տարբերվում են նախնական տարբերակից։ Սակայն C4 Cactus-ը ոչ միայն պահպանել է իր արտաքին եւ ներքին չափազանց համակրելի դիզայնը, այլև Air Bump անվանումով արտաքին անվտանգության պարագաները, որոնք առաջին անգամ ցուցադրվել էին կոնցեպտուալ մեքենայի վրա։ Այդ կարելի է ասել անվտանգության բարձիկները տեղադրված են բամպերների անկյուններին եւ դռների վրա, այսինքն առավել հաճախակի քերծվող կամ վնասվածքներ ստացող հատվածներին։ Օդով լցված այդ փոքրիկ բարձիկները պաշտպանում են մեքենային ցածր արագությունների ժամանակ մանր վթարներից եւ նեղլիկ կայանման տեղերում անհարկի քերծվածքներից։ Մի խոսքա չէր, ասում են աղջիկը ոչ միայն արտաքինից պիտի գեղեցիկ լինի, այլ նաև ներքինից, այս դեպքում մեքենան ոչ միայն ներքինից պիտի ապահով լինի, այլ նաև արտաքինից կարծում եմ ստացել են նաև դիզայնը գեղեցիկ, ոչ չներվեն։ Շատ գեղեցիկ մեքենա է եւ պրակտիկ, բանն այն է, որ եվրոպական երկրներում կայանման մեծ խնդիրներ գոյություն ունեն եւ կայանելիս մարդիկ անընդհատ քերծում են մեքենաները, այդ դուք էլ երևի դրսում տեսած կլինեք, որ շատ քերծում են, իրար հրում են մեքենան կայանելուց, ասենք պատմություն չեն սարքում, որ ախպերից ինչ արեցին։ Դա սովորական է, որովհետև բոլորը հասկանում են, որ կայանման տեղի խնդիր կա, այսինքն արևի տակ տեղ փնտրելու խնդիր ունեն, դրա համար այդպես տոլերանտ են այդ հարցում։ Բայց այս դեպքում թանկ է մեքենան։ Այդ մեքենայի ֆրանսիական շուկայում մեքենայի բազային գինը 14000 եվրոյի կարգի, այսինքն բավականաչափ մատչելի եվրոպական չափանիշներով եւ շատ համակրելու գեղեցիկ մեքենա։ Մեր եւ ամենակարևորը իսկապես գարաժում ամեն անգամ դուռը բացելուց ասենք չես, վայ, խփեցի քերեցի, ուղղակի ոչինչ չի լինում մեքենան։ Հաջորդ մեքենան այսպես կոնցեպտուալ մեքենա է, որը դեռ իր ճանապարհը կանցնի սերիական դառնալու, բայց նա ունի մի շատ հետաքրքիր առանձնահատկություն, անօթաչու թռչող սարք եւ հիմա տեսնենք թե ինչպես են դա օգտագործել ֆրանսիական ավտոմոբիլաշինարարները։ Ֆրանսիական Renault-ն հնդկական շուկայի համար ներկայացրել է նոր փոքրացավալ կոնցեպտուալ crossover K8 անվանումով, որի երկարությունը չի անցնում 3.61 սանտիմետրից։ Այն նախատեսված է զարգացող ավտոմոբիլային շուկաների երիտասարդ գնորդների համար։ Renault-ի գլխավոր դիզայներ Լորենս Վանդեն Ակերի նոր փիլիսոփայության շրջանակներում այս մոդելը հավանաբար մարմնավորում է ճանապարհորդելու եւ աշխարհը հետազոտելու երիտասարդ մարդու ցանկությունը։ Իսկ անհայտությունը կարելի է հետազոտել մեքենայից ուղղակիորեն, անօթաչու թռչող սարք արձակելու միջոցով, որն առաջանալով ինչպես անխոնջ հետախույզ կուսումնասիրի անծանոթ տեղանքը եւ տեսապատկերը կհաղորդի մեքենայում գտնվողներին։ Իսկ մեքենայի ներսում կարող են տեղավորվել 5 հոգի, միայն թե ոչ ավանդական երկուսը առջևում, 3-ը ետևում սխեմայով, այլ հակառակը, քանի որ վարորդի նստատեղը կենտրոնում է, իսկ նրա երկու կողքին առջևի ուղևորները։ Սակայն չափազանց համակրելի այս մեքենան իր անօթաչու սարքով պետք է դիտարկել որպես զուտ դիզայներական մտավարժանք,
որը սերիական արտադրության ժամանակ կկորցնի իր բարեմասնությունների առյուծի բաժինը։ Ինձ թվում է 5-րդ էլեմենտ ֆիլմին քիչ ժամանակ է մնացել, երբ արդեն անօթաչու մեքենաներ են ստեղծվել։ Բայց իրական նավիգացիա կա, բան կա, ինչ կարիք կա այդ շուտով Կարլսոն թռնի նայի գա, ասենք, Սերգեյ ջան, պատկերացրեք, դու հիմա գնում ես ձեր տուն եւ ուղարկում ես այդ անօթաչու սարքը, որը հետազոտում է, տեսնում է ով կա տանը, հյուրեր ունեք, հյուրեր չունեք եւ ըստ այդմ արդեն Ոչ Երանի բոլոր սիրեկանների այդ անօթաչու խաբար բզիկ գալիս է, ասած դու գիտես դու տավեր։ Կինը գիտի թե տուն չի ասում, բայց բացում արդեն հասել։ Այո, գնաք խփի ինքնաթիռների ման գործ ունեք ախպեր։ Իսկ հաջորդ նյութը մեր կապված է Ֆորմուլա 1-ի հետ, աշխարհի ամենաարագընթաց եւ թանկարժեք ավտոսպորտի հետ եւ նրա չեմպիոնի Սեբաստիան Ֆետելի հետ։ Հիմա տեսնենք Չնայած իր խառակի չեմպիոնությանը, Ֆետելը ամենաշատ վաստակող մրցարշավորդը չէր։ Այդ տիտղոսը պատկանում էր Ֆերարիի պիլոտ Ֆերնանդո Ալոնսոյին։ Սակայն 2013 թվականի տվյալներով Ֆետելը վերջապես կարողացավ շրջանցել Ալոնսոյին, անցյալ տարվա ընթացքում վաստակելով 29 միլիոն եվրո։ Կլորիկ այս գումարն առաջացել է Ֆետելի բուն աշխատավարձից, հովանավորների եւ գովազդային պայմանագրերից եւ չեմպիոնական պարգևավճարներից։ Գերմանացի չեմպիոնի բուն աշխատավարձը կազմել է 12 միլիոն եվրո, որը ընդամենը 4-րդ ցուցանիշն է Ալոնսոյի եւ Լյուիս Հեմիլտոնի 20 եւ Ջենսեն Բատոնի 16 միլիոն աշխատավարձերից հետո։ Սակայն Ֆետելի 10 միլիոն եվրո չեմպիոնական պարգևավճարը եւ եւս 7 միլիոնի գովազդային եւ հովանավորչական բոնուսները գերմանացի երիտասարդ չեմպիոնին դարձրել են ոչ միայն ամենաարագընթաց, այլ նաեւ ամենալավ վարձատրված պիլոտը 2013 թվականի ընթացքում։ 29 միլիոն եվրո, այստեղ են ասում, чтоб ты жил на одну зарплату։ Այո, եթե ինչ-որ մեկում նման գումար հետարքի նորությունները մեզ համար պատրաստել, կարծում եմ մյուս անգամ էլի եթե հետարքի կլինի քեզ հետ ինչպես միշտ։ Անպայման ավտոլուրերն ասպառեն եւ երկուշաբթի կլինեն նոր լուրեր եւ մենք կրկին կհանդիպենք ձեզ հետ։ Մենք սպասում ենք սիրով, իսկ այս պայն ընդմիջվենք գովազդը։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ եւ ուրախ լինեք։ Պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին եւ վայելեք երեկոն։ Դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից։ Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Աշխարհում յուրաքանչյուր 17 մարդու մահվան պատճառը ծխախոտն է եւ յուրաքանչյուր 6 վայրկյանը մեկ մի մարդ է մահանում ծխելու պատճառով։ Հոգեբանները վստահեցնում են, որ ծխելուն հակված են ամաչկոտ, վախկոտ ու նյարդային մարդիկ։ Նման մարդկանց տալիս են նաև բարդույթավորված բնորոշումը։ Թերարժեքության բարդույթ այս երևույթից որևէ մարդ ապահովագրված չէ, այն խանգարում է կյանքի տարբեր իրավիճակներում, բերում բազում անհարմարություններ։ Իսկ թե ինչպես ազատվել դրանից կպարզենք մեր տեսանյութի օգնությամբ։ Ունեմ մի բարդույթ, որի մասին խոսափում եմ շատ հաճախ խոսել, բայց իրականում դա կա։ Դա թերարժեքության բարդույթն է։ Թերարժեքության բարդույթը դա սեփական անձի նկատմամբ բացասական վերաբերմունքն է։ Թերարժեքության բարդույթ հասկացության հեղինակ գերմանացի հոգեվերլուծաբան Ալֆրեդ Ադլերը համոզված էր, որ մարդը ծնվում է արդեն իսկ թերարժեքության բարդույթով։ Իրենց կյանքի ընթացքում ունենում է ձեռքբերումներ, հաջողություններ, ինքնահաստատվում են եւ դրանից շատերի մոտ անցնում է այդ բարդույթը, ինչ որ մի մասի մոտ էլ պահպանվում է։ Հոգեբանները համոզված են, որ այն մարդիկ, ովքեր ունեն թերարժեքության բարդույթ, մյուսների մեջ էլ փորձում են միայն բացասականը տեսնել, դրանով փորձելով բարձրացնել սեփական ինքնագնահատականը։ Եթե դուք ձեր ուժերի վրա վստահ եք, ձեր արտաքինը ձեզ գոհացնում է եւ մյուսներն էլ ձեզ չար ու տգեղ չեն թվում, շնորհավորում ենք, ձեզ թերարժեքության բարդույթը շրջանցել է։ Իրոք չունեմ թերարժեքության բարդույթ, օրինակ ես չեմ մտածում իմ առավոտյան շուտ շպարվել մինչև վերջ եւ գալ համալսարան լավ
գեղեցիկ երևալու համար։ Ես չեմ մտածում չուտել դրսում, ինչը ամոթ է։ Մարդը, որ չունի թերարժեքության բարդույթ, ինքը շատ հաստատակամ է ուժերին։ Որևէ գործողություն, եթե նրան հանձնարարում են, նա միանգամից կարող է վերցնել, նախաձեռնությունը իր վրա, ուրեմն եւ շատ հաստատակամ քայլերով կարող է մոտենալ իր նպատակին։ Ինձ մոտ ոչինչ չի ստացվի։ Եթե ձեր ուղեղում այս միտքը հաճախակի է ծագում, ուրեմն դուք ունեք թերարժեքության բարդույթ։ Գեր եմ, տգեղ եմ, չեմ կարող, այս եւ նման այլ արտահայտություններն էլ ապացուցում են։ Ձեր ինքնագնահատականը շատ ցածր է։ Փորձել, չեղավ, նորից փորձել, ավելի ուրիշ ձև փորձել, մեկ անգամ եւս փորձել եւ հաջողությունը ապահոված է։ Պետք է քեզ գնահատես, որ դու կաս, դու այսպեսին ես ու դու ապրում ես։ Նպատակ, ուղղություն ու ամեն ինչ ինձ թվում է կստացվի։ Հոգեբանները պնդում են, թերարժեքության բարդույթը հեշտ է ընկճել, իսկ այդ բարդույթից ազատվել պարտադիր է։ Հետևանքները կարող են լինել տարբեր, մեկուսացումից մինչև ինքնասպանություն։ Դա պետք է ուրախանալ ցանկացած հաջողությունով եւ ինքնահաստատվել, հասկանալ, որ այսինչ ասպարեզում ես կարողացա։ Պետք է հանել բառապաշարից չեմ կարող։ Անընդհատ պետք է ինքը մարդը ինքն իրեն ապացուցի, որ կարող է եւ անընդհատ իրեն ասի, որ ես կարող եմ։ Պետք է վստահ լինես քո ուժերին, հավատաս եւ ուղղակի փորձես տարբերվել բոլորից։ Փնտրեք ձեր մեջ ամենալավն ու լուսավորը, գտեք եւ ցույց տվեք բոլորին։ Յուրաքանչյուր մարդիկ տեսակով միակն է ու անկրկնելի։ Դա արդեն շատ լուրջ պատճառ է, որ մենք թերահավատորեն չվերաբերվենք մեզ եւ մեր ուժերին։ Լիլիթ Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Դե ինչ թող թերարժեքության բարդույթով չտարապեն մարդիկ կամ տարապեն թերարժեք մարդիկ։ Ի վերջո այդ բարդույթով տարապում են մեծամասնությունը շատ նորմալ մարդիկ, որոնք որ բացարձակ թերարժեք լինելու խնդիր չունեն, այո։ Դե լավ։ Իսկ մենք շարունակենք։ Ապացուցված է, որ կյանքի դժվարություններն ավելի հեշտ են հաղթահարվում նրանք, ովքեր ժամանակ առ ժամանակ լաց են լինում։ Այդ դրա համար կանայք շատ հանգիստ են տանում կյանքի դժվարությունները։ Իրեն կարողանում են լացել յուրաքանչյուր առիթով, լավ առիթ լինի, թե վատ, միանգամից լացումն է վանք ստանում։ Զգացմունքային ենք, դուք ներս եք գցում։ Հետաքրքրական է, որ ԱՄՆ-ի ռեստորաններից մեկի ճաշացանկում նշված է, որպեսզի բոլոր ճաշերը հաճելի մթնոլորտում անցնեն, խնդրում ենք դրսում թողնել լացկան երեխաներին։ Եվ նրանք վստահեցնում են, որ ոչ թե նրանք չեն սիրում երեխաներին եւ չեն ուզում, որ երեխաները այցելեն, այլ ուղղակի այդ երեխաների լացը դե խանգարում է այցելներին։ Հանգիստ հաց ուտել։ Իսկ ամենավալը գիտես, ռեստորանում հələ ոչինչ, բա որ ինքնաթիռում ես, ասենք, միտեղ գնում ես եւ հերու ճանապարհ ամբողջ 12 ժամը երեխան լացում է։ Ուզում ես խեղդես ուղղակի։ Այո, իսկ Ճապոնիայում կիրառվում է խմբակային լացի դրական ազդեցությունը եւ յուրաքանչյուր ճապոնացի լարված աշխատանքային օրվա հոգնածությունը կարող է թոթափել լացի սեմինարի ընթացքում, որտեղ ցուցադրվող հատուկ ֆիլմերի, գրքերի եւ տեսանյութերի օգնությամբ մարդիկ արտասվում են, ազատվում են լարվածությունից եւ բացասական մտքերից։ Իսկ լացի առավել հաճախ հանդիպող պատճառների մասին մենք կիմանանք մեր հաջորդ Ծնվելով, բայց դեռ չունենալով խոսելու ունակություն, մարդիկ հաղորդակցվում են լացի միջոցով։ Երեխաներից յուրաքանչյուրն ունի լացի իր պատճառները։ Պատճառներից մեկն էլ այն է, որ գիշերն ունեցել են հանգիստ քուն։ Լացը իհարկե իրանց համար օգուտ է, որ սկսեն ակտիվանալ, շարժումներ լինի, ռեֆլեքսները ակտիվանա մոտը, սկսի ուտելը երեխան։ Արդյունքը մաքրում է օրգանիզմը նյարդային լարումների արդյունքում առաջացած քիմիական նյութերից, հետևաբար մասնագետները խորհուրդ են տալիս արտասվել 5 րոպեից ոչ պակաս։ Շատ կարևոր է, որպեսզի ծնողը թողնի, որպեսզի երեխան այդ լացը մինչև վերջի այն պիկային հատվածը արտահայտվի, հանգստանա, հետո փորձի վերբալ ձևով հասկանալ, թե ինչն էր պատճառը, փորձի խոսել երեխայի հետ։ Բացի բոլորիս քաջ հայտնի սոխից մեզ լացացնում է ցավը, սերը, կարոտը, երբեմն էլ անկարողությունը, բայց պարզվում է, պատճառն այնքան էլ կարևոր չէ, թե ինչու ենք արտասվում, կարևորն այն է, որ լացը օգտակար է ոչ միայն աչքերին, նաև հոգուն։ Փորձենք հուզական կոնտակտ ստեղծել, որպեսզի երեխան այդ պաշտպանվածության զգացողությունը մթնոլորտը ստեղծվի, ինքը հասկանա, որ ինքը սիրված ու հասկացված է միևնույն է, որ ինքը լաց է լինում։ Լացելուց հետո մարդը հանգստանում է, կարծես թե նյարդային լարվածությունը դուրս է գալիս, դեպրեսիվ վիճակը, եթե կար, դուրս է գալիս։ Կանայք միջին հաշվով կյանքի ընթացքում 50%-ով ավելի շատ են արտասվում, քան տղամարդիկ։ Կանանց աչքերը մեկ անգամ լացելուց 8 հունակ են կորցնել 5 մլ արցունք, իսկ տղամարդկանցը 3 մլ։
մինչև սեռահասունության շրջանը երկուսի մոտ հավասար է, երկու սեռերի մոտ։ Այդ դրա պատճառով տղաները եւ աղջիկները լաց են լինում հավասարապես։ Իսկ սեռահասունացումից հետո արդեն ավելի շատ արդյունքով այսպես առատ են կանայք։ Լացը նաև հզոր զենք է կանանց զինանոցում։ Ուզում եք ունենալ նոր մուշտակ, կոշիկներ, պայուսակ, նոր բջջային, ինչու՞ չէ նաև ավտոմեքենա, լացն այդպիսի դեպքերում փորձված ու վստահելի միջոց է։ Լացը որպես այդպեսին ազդում է, որովհետև տղամարդը ինքը խուսափում է, կարծես թե մեղավորության զգացում կա, կարծես թե մտածում են, թե այն կինը, որը իր կողքին է եւ որը կարծես թե իր հովանավորության տակ է եւ լաց է լինում, ուրեմն պաշտպանված չէ կամ ինչ որ մի բան անհանգստացնում է։ Կենդանական աշխարհում փիղը միակ կենդանին է, որն իր ցավն արտահայտում է լացի միջոցով։ Ընդհանրապես լացն այն եզակի երևույթն է, որ տարբեր ազգերի մոտ արտահայտվում է նույն լեզվով։ Կարևորը, որ այդ լեզուն լինի երջանկությունն արտահայտելու համար։ Մելանիա Հարությունյան, Սեյրան Արզոյան, Առավոտը շանթում։ Սիրելի տղամարդիկ, երբեք մի զսպեք ձեր լացը։ Այն արտահայտությունը, որ տղամարդը չպետք է լացի սխալ է եւ սուտ է, այդ դրա համար մենք մոտավորապես 2 անգամ պակաս ենք ապրում, քան թե կանայք։ Այնքան լացող տղամարդ կա, որ իսկական տղամարդ։ Եվ 2 անգամ ավելի ինֆարկտներ ենք ստանում, այո, որովհետեւ լացը զսպում ենք։ Իսկ հիմա խոսենք այն մասնագիտությունների մասին, որոնք կարող են զանազան հիվանդությունների պատճառ դառնալ։ Օրինակ, առաջինը վարսահարդարն է, ողջ աշխարհի վարսավիրների 50%-ը բողոքում է առողջությունից, եւ Նյու-Յորքյան առողջության բաժնի տվյալներով յուրաքանչյուր 5-րդ վարսավիրը հոգնելով հիվանդություններից թողնում է աշխատանքը։ 30%-ը գանգատում է մեջքի շրջանի ցավերից, 25%-ը արմունկների եւ ծնկների եւ 20%-ը գլխացավերից։ Դե հա, որտեվ ամբողջ օրը կանգնած են եւ հենց այս անհարմար դիրք։ Եվ մի մոռացիր, որ 5000 մոտավորապես քիմիական նյութեր են նրանք օգտագործում, չէ՞, բոլոր լաքերը եւ այլն, որոնք կարող են շնչել ու բաների բերի։ Հաջորդը բուժքույրն է։ Այդ ստրեսային մասնագիտություն ունեցողներին սպառնում է սրտի իշեմիկ հիվանդությունը եւ ինֆարկտը։ Բուժքույրերը ծանր աշխատանքի դիմաց քիչ են վարձատրվում եւ մասնագիտական որակավորման բարձրացման նվազ հեռանկար ունեն։ Ու դրանից կան ինֆարկտի արտոնացան ինչքան Եթե անդրադառնամ մեր ընդհանրապես բուժետ պերսոնալին, այո, մեր մոտ է բուժքույրերը շատ քիչ են ստանում, դրա համար տարբեր առիթներով եւ մտնում ես հիվանդանոց, բուժքույրը շատ վատ դեմքով է, չէ՞։ Ակնկալում է, որ դու իրեն պետք է ասենք մի բան տաս, իսկ հետաքրքիրը որ գլխավոր բժիշկը ասենք հազարներ է ստանում, ասենք չի կարելի կիսվել գոնե մի փոքր մարդ եկելի դուք խնձորի նման դպրոցում։ Հաջորդը գրասենյակային աշխատողներն են, լուրջ փորձություն է տեսողության եւ ողնաշարի համար, քանի որ աշխատանքը որպես կանոն համակարգչով է եւ նստակյաց, սա էլ էր պարզ բոլորիս։ Մենք մի քիչ կկանգնենք։ Մենք մի 2 ժամ ենք նստում օրվա ընթացքում, այո։ Անայդ ամբողջ օր վազվզում է, ես էլ վազվզում, այո։ Եվ վերջինն էլ խոհարարներն են։ Խոհարարները շատ են հիվանդանում շնչառական օրգանների հիվանդություններով, մշտապես ստանում են վերքեր, այրվածքներ եւ ամեն մի խոհարար տարեկան ավելի քան 150 վնասվածք է ստանում։ Դե մենք էլ սովորական օրն ենք վարվում, ինչ մնաց խոհարարները։ Եվ ամեն անգամ ինչ որ բան պատասխանելուց պետք է գոնե մի փոքր փորձես, եւ գիրանում են։ Դե լավ, անցնենք գովազդի երևի թե արդեն հա ժամանակն է, հա։ Ինչ բան պակաս է, չէ՞ քեզ համար հիմա Անահիտ ջան։ Գովազդը։ Հուսամ որ դեզ համար էլ է պակաս գովազդը։ Մաղթենք դες լավ աշխատանք, հանգստացեք։ Հայաստանում արդեն մեկնարկել են ֆրանկոֆոնիայի օրերը։ Une vie d'amour que l'on se dirait et que le temps des articules մարտի 10-ից Երևանում եւ Հայաստանի մարզերում կազմակերպվում են մշակութային, գեղարվեստական, կրթական եւ համալսարանական միջոցառումներ, որոնց մասնակցություն կունենան արվեստի գործիչներ Հայաստանից եւ ֆրանկոֆոն մի շարք երկրներից։ Այդ իրադարձության մասին մենք այսօր խոսելու ենք Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Անրի Ռենոյի հետ։ Բարի առավոտ, Անրի։ Իսկ թարգմանության գործում մեզ կօգնի թարգմանիչ Արուսյակ Ամիրջանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եւ պարոն Ռենո, միանգամից հարցնենք, թե ինչ է նշանակում առհասարակ ֆրանկոֆոնիան եւ ֆրանկոֆոնիան ինչ է նշանակում։ Qu'est-ce que ça veut dire la francophonie? Հայաստանում եւ աշխարհում, հա։ En général, en Arménie et dans le monde. La francophonie réunit tous les pays et tous les hommes et toutes les femmes
qui parlent le français, que ce soit une langue maternelle ou une langue apprise. Ֆրանկոֆոնիան դա այնպեսի մի երևույթ է, որ աշխարհով մեկ իր շուրջն է հավաքում, թե կանանց, թե տղամարդկանց, ովքեր հաղորդակցում են կամ խոսում են ֆրանսերեն լեզվով։ Լինի դա նրանց մայրենի լեզուն եւ կամ լրացուցիչ երկրորդական մեկ այլ լեզու։ Ուրեմն սա մի ընտանիք է, որտեղ հավաքվում են ֆրանկոֆոն, ուրեմն ցանկացած անձիկ։ Ce sont au total 220 millions de personnes et 57 États dans le monde. Ուրեմն ֆրանկոֆոնիա ասելով պետք է երևի թե պատկերացնել 57 ուրեմն երկիր աշխարհով մեկ, որի ուրեմն կազմում 57 ավելի ճիշտ երկիր 220 միլիոն ուրեմն մարդ, ովքեր օգտագործում է ֆրանսերեն։ Réunis dans cette grande organisation qu'est l'Organisation internationale de la francophonie. Ուրեմն այս ամենն էլ եկել, հավաքվել, կուտակվել, միավորվել է եւ հանդես է գալիս այսօր աշխարհում այնպիսի մի կառույցով, որը վերտարվում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպություն։ Հայաստանը միջբայրադարձական այսպես կապեր է ունեցել Ֆրանսիայի հետ։ Ինչ է սպասվում մեզ այսօր այս օրերին, ինչ է լինելու։ Vous avez bien raison de parler de l'Arménie, puisque l'Arménie fait partie de cette grande famille à part entière depuis le sommet de Kinshasa. Իրավացիորեն հիշատակեցիք առանձնապես Հայաստանի դերակատարությունը, նշեցիք Հայաստանը առանձնացրեցիք, որովհետև Քինշասայի ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովից հետո Հայաստանը համարվում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության լիիրավ անդամ, ունի այդ ուրեմն կարգավիճակը արդեն Հայաստան։ Et l'Arménie fête de manière exemplaire son appartenance à la francophonie, puisqu'elle proposera cette année près de 400 manifestations, un record. Մի առանձնահատուկ օրինակելիություն է դրսևորել Հայաստանը նամանավանդ այս տարի իր մասնակցությունը արտահայտելու ընդգծելու համար ուրեմն ֆրանկոֆոնիայի նվիրված այս միջոցառումներին, որովհետև այս տարվա ֆրանկոֆոնիայի այդ սեզոնին հայաստանյան նախատեսված են, ուրեմն պետք է իրականացվեն 400 ամենատարատեսակ ուրեմն զանազան միջոցառումներ եւ այս առումով ուրեմն Հայաստանը արդեն իսկ ուրեմն նկատի ունեմ միջոցառումների, քանակով ռեկորդ է սահմանել։ Իսկ արդյոք ֆրանկոֆոնիան միայն մշակութային միջոցառումներ է իրականացնում, թե նաև քաղաքական ենթատեքստ կարող է ունենալ։ À la francophonie, c'est beaucoup de choses. C'est d'abord la langue qui nous réunit. Ֆրանկոֆոնիան իրենից շատ բան է ներկայացնում, բազմաբնույթ այսպես արտահայտություն ունի, առաջին հերթին բնականաբար ֆրանսերեն լեզուն, որը միավորում է։ Et cette saison de la francophonie va être l'occasion de mettre en valeur cette langue à travers des manifestations de toutes sortes, depuis les conférences jusqu'au théâtre, en passant par la chanson. Իսկ ֆրանկոֆոնիայի սեզոնն էլ միջոց է առիթ պարզապես այս ուրեմն լեզվական առանձնահատկությունը արժևորելու եւ այդ գործընթացը ուրեմն նախատեսված է պիտի իրականացվի ամենատարաբնույթ ամենատարբեր ուղղվածության ուրեմն միջոցառումների միջոցով լինեն դրանք գիտաժողովներ, լինեն դրանք թատերական ներկայացումներ, լինեն դրանք համերգներ, երկիների en d'autres termes tous les domaines. Tous les domaines seront représentés par tous les acteurs culturels, universitaires, scolaires, la capitale, mais aussi les régions sont impliquées. J'étais l'autre jour à Artavan, à Daftachen. J'ai été accueilli dans un français magnifique dans ces villages. Եմ կրկնում բոլոր ասպարեզները, ուրեմն պիտի ներգրաված լինեն դրանք համալսարանական, մշակութային, լինեն դրանք բուհական ոլորտի ուրեմն միջոցառումներ, այսինքն երկուստեք այս միջոցառմանը մասնակցող բոլոր գործող անձինք ուրեմն իրենց ուժերի ներածին չափով իրենց լուման պիտի բերեն այս սեզոնի իրականացմանը ընդամենը մի երկու օր առաջ ուրեմն եւ սա տարածվում է ոչ միայն քաղաքամայր Երևանի վրա, այլ նաեւ մարզերում Հայաստանի, սրանից մի երկու օր առաջ
հարթավանում էի, հետո Դավթաշեն համայնքում այդ մարզի, ասեմ, այնտեղ ինձ գերազանց մակարդակով ֆրանսերենով են ընդունել։ Բայց փաստ մնում է փաստ, որ այսօրվա դրությամբ դեռ անգլերեն լեզուն այսպես դոմինանտ է, քիչ ավելի շատ գիտեն անգլերեն, քան թե ֆրանսերեն եւ արդյոք դա դեսպանության ասենք բաստողումն է, թե մեր բաստողումն է, ով է մեղավոր դրանով, հա? Ou bien de la part arménien, qui en est le fautif, puisque aujourd'hui on ne parle beaucoup plus l'anglais que l'arménien. La faute à qui? L'ambassade ou bien... Այսինքն ինչպես հավասարեցնել դա? En d'autres termes, comment procéder pour égaliser quand même cette... Vous décrivez la réalité linguistique d'aujourd'hui. Le français ne part pas en guerre contre l'anglais, il part en guerre contre le tout anglais. Այսինքն այսօրվա լեզվական իրողությունը ուրեմն ներկայացրեցիք, բայց ֆրանսերենը չի պատրաստվում ճակատամարտ տալ, պատերազմել անգլերեն լեզվի դեմ, պարզապես ֆրանսերենը փորձում է պայքարել անգլիականի դեմ։ N'oubliez pas que le français est l'une des deux langues, avec l'anglais, qui est parlée sur les 5 continents. Եմիջալոց երևի թե պետք չի նաև մոռանալ, որ ֆրանսերենը անգլերենի հետ ուրեմն միաժամանակ խոսվում է բոլոր 5 մայրցամաքներ։ N'oubliez pas que l'anglais est la langue officielle et de travail de toutes les organisations internationales mondiales. Երևի թե հարկ չի նաև մոռանալ, որ ֆրանսերենը նաև l'anglais ou le français? Le français. Ֆրանսերենը միջազգային խոշոր բոլոր կառույցների աշխատանքային ուրեմն լեզվի կարգավիճակ ունեցող մի լեզու է նաև։ Y compris le Comité international olympique, et à Sochi, vous aurez remarqué peut-être que toutes les annonces, tous les résultats étaient proclamés en français. Այդ թվում նաև MOC, այսինքն Օլիմպիական խաղերի միջազգային այդ կոմիտեն, բոլորովին վերջերս դուք էլ առիթ ունեցաք դրանում համոզվելու, վերջերս Սոչիում կայացած Օլիմպիական խաղերի ընթացքում հայտարարությունները ի թիվս անգլերենի եւ ռուսերենի արվում էին նաև ֆրանսերեն լեզվով։ Si je peux ajouter, ce qui est important, c'est la préservation de la diversité culturelle. Voilà ce à quoi s'attache la francophonie. Եվ եթե ինձ թույլ տրվի, ես պարզապես կցանկանայի ավելացնել հետևյալը. կարևորը այստեղ մշակութային բազմազանության ուրեմն պահպանումն է։ Հենց սա է այն կարևոր իրողությունը կամ փաստը, իրականությունը, որին մի առանձնահատուկ ուշադրություն հատկացնում է եւ որի ջատակովն է ֆրանսերենը։ La diversité culturelle et linguistique, car dans le monde multipolaire qui est le nôtre, il n'est pas inimaginable que l'on ne s'exprime que dans une seule langue. Որովհետև ելի եմ կրկնում լեզվական լեզվամշակութային զանազանություն, որտեղ այսօրվա բազմաբնույթ, բազմաբևեռ ներողություն աշխարհում, երևի թե դժվար կլինի պատկերացնել, որ մարդիկ պիտի բավարարվեն միայն անգլերեն լեզվով հաղորդակցվելուց։ Ես համաձայն եմ դες հետ, որով այս վերջերս, երբ որ այցելեցի հետական անգամ Լուվր, պարզվեց, որ չկար անգլերեն թարգմանություններ, ես չգտա ցուցանակներ անգլերեն, հետո ցավոք հարկադրված է իջնել առաջի հարկ, առնել ինչ-որ բուկլետ եւ համարներով տեսնել թե ով ինչ է, հետո ձանձրացա եւ դուրս եկա։ Հասկացա, որ դա իմ թերացումն է, ոչ թե ձեր, որտեղ ես որպես կրթված մարդ պետք է իմանայի նաև ֆրանսերեն։ Բայց իհարկե փոքր երկրի մարդկանց մի քիչ դժվար է, ասենք, այդքան լեզու իմանալ։ Բացի դրանից դպրոցներում միշտ ընտրովի է հիմա երեխաների համար կամ ֆրանսերեն կամ անգլերեն, Սերգեյ ջան, դա միաժամանակ դժվար է սովորել։ Այո։ Donc dans les écoles, c'est donc au choix la langue, la choix de la langue étrangère, l'anglais ou le français. Donc la plupart du temps on a du mal. Նախանձելի է ձեր պատրիոտիզմը, ասենք լեզվի նկատմամբ լավ կլիներ, որ մենք էլ ունենայինք այդպիսի մոտեցում, որովհետև մեզ մոտ ամեն մի կոշկակարի անգամ մի տաղավարի բուդկայի վրա պետք է գրված լինի համ ռուսերեն, համ անգլերեն, համ հայերեն, մեկ հայերեն էլ գրում փոքր տառերով, որպեսզի մենք
տեղացիներս հասկանանք, թե որ դա այսպես Dans ասած ինչ է։ dans les boutiques, mais les plus, donc dans les bleds, on a l'habitude de marquer en russe, en anglais, des fois en arménien. Donc, de ce fait, votre patriotisme, dans ton lieu, a une jalousie. C'est très très bien, donc cet attachement. Mais le français n'est pas la propriété de la seule France. Այդուհանդերձ ֆրանսերենը զուտ ֆրանսիական սեփականություն չի։ Et nous sommes heureux de voir la bonne réception du français en Arménie. Tout le monde, tous les Arméniens comprennent un peu de français ou parlent un peu de français. C'est formidable. Մի բան, որը իսկապես հիանալի է, որտեվ այն ընդունելությունը, որին արժանանում է ֆրանսերեն լեզուն Հայաստանում, գրեթե բոլոր հայերը առնվազն ուրեմն հասկանում են ֆրանսերեն եւ կամ հաղորդակցում են ուրեմն ֆրանսերեն լեզվով։ Սա իսկապես հիանալի ընդունելության է արժանանում ֆրանսերենը Հայաստանում։ Մենք ֆրանսիական մշակույթին եւ ֆրանսիան շատ լավ ենք վերաբերում, որտեղ մենք անգամ ձեր նախագահի անունով, ասենք անուններ ունենք ասում։ Շնորհակալություն միշտ ասում ենք մերսի։ Donc pour remercier, on dit très souvent au lieu de dire le terme arménien, on dit merci, même il y a donc բոլոր համաշխարհային այսպես ճանաչում ունեցող արվեստագետները լինի թե Գարզոն, լինի թե Շարլանզնաուրը, մենք Ֆրանսիայի այսպես Փարիզի ծնունդ են, հա։ Եթե բիզնեսը եւ նյութը կապված է անգլերենի հետ, ապա արվեստը մշակույթը միայն սփյուռքի մշակույթը միայն Ֆրանսիայի հետ։ L'anglais, alors que la culture, l'art en général, donc touche et de près donc la culture française et la langue française. C'est pas tout à fait comme ça. Vous avez raison, le français est très très fortement présent dans le domaine de la culture, le domaine des arts, le domaine de la science aussi. Համամիտ եմ, բայց երևի թե ինչ-որ միտեղ մի փոքրիկ վերապահումով։ Իհարկե, իրավամբ եք նշում, որ ֆրանսերենը մշակույթի, արվեստի եւ ամենազանազան ուրեմն դրսևորումներում մշակութային ուրեմն կա, ավելի շոշափելի է։ Mais il est également de plus en plus fortement présent dans le domaine de l'économie. Բայց գնալով ավելի ու ավելի է ուժեղանում ֆրանսերենի դերը տնտեսության մեջ։ Et il l'est en particulier grâce à l'Afrique. Grâce à l'Afrique. Եվ իմիջիայլոց այդ կշիռը, որ սկսում է ֆրանսերենը իր ակտիվում գրանցել, շնորհիվ Աֆրիկայի։ Un continent qui se développe rapidement avec des taux de croissance entre 5 et 10% depuis des années. Ուրեմն մայրցամաք, որը իմիջիայլոց 5-ից 10 տարիների վերջին ընթացքում բավականին տնտեսական աճի բավականին մեծ ցուցանիշ է, ուրեմն գրանցել 5-ից 10 մինչև տոկոս, այսպիսի ցուցանիշներ են այսօր արդեն վիճակագրությամբ գալիս հասնում։ Et une bonne façon de faire des affaires dans les pays francophones d'Afrique, c'est de parler français. Եվ լավագույնս աֆրիկյան մայրցամաքի ուրեմն երկրներում տնտեսական գործունեություն ուրեմն վարելու ինչ ասեմ ընդունված եւ հաջողությունը պայմանավորող գրավական երևի թե լավագույն ուրեմն պայմաններից մեկը խոսել ֆրանսերեն։ C'est un excellent vecteur de la francophonie. Որտեւ սա այն աշխարհամասն է, այն վայրը աշխարհում, որը կարող է իսկապես ֆրանկոֆոնիայի հիանալի վեկտոր Pourquoi croyez-vous que les grandes entreprises internationales, en particulier les grandes entreprises allemandes, recrutent des ingénieurs et des commerciaux francophones? Ինչ է կարծում, ինչու են ուրեմն միջազգային համարում ունեցող խոշոր ձեռնարկություններ, այսինքն գերմանական, հա, այսպեսի խոշոր ուրեմն ծանրակշիռ տնտեսական ուրեմն նշանակություններ ձեռնարկություններ աշխատանքի վերցնում իրենց մոտ ֆրանսիացի ուրեմն ինժեներների։ Parce que si vous voulez vendre vos produits non seulement en France, mais au Maroc, en Algérie, en Tunisie, au Congo, au Sénégal, il vaut mieux parler français. Որտեվ բանը թե եթե միտում ունեք ձեր ուրեմն արտադրատեսակները իրացնել ոչ միայն Եվրոպայում, այլ նաև աֆրիկյան մայրցամաքի ուրեմն Մարոկո, Թունիս, Կոնգո եւ Սենեգալ
կարելի է էլի շարունակել թվել երկրներում, ուրեմն հաջողության թիվ 1 գրավականը, հաջողությունը պայմանավորող, ուրեմն լեզվով խոսելն է, ֆրանսերեն լեզվով խոսելն է։ Շատ բարի, մենք այս պահին ընդմիջվենք կարճատև գովազդով եւ շարունակենք։ Նորից բարի առավոտ, հիշեցնեմ, որ մեր հյուրերն են Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Անրի Ռենոն, իսկ թարգմանության հարցում մեզ օգնում է Արուսյակ Ամիրջանյանը, թարգմանիչ, եւ շարունակում ենք մեր զրույցը։ Ժամանակին նույն ես որ եղել եմ Փարիզում կային շատ փողոցային երաժիշտներ եւ նկարիչներ եւ այլն եւ Փարիզը շատ գեղեցիկ էր։ Հետո ես լսեցի, որ տեղի իշխանությունները սկսում են ինչ-որ այսպես հարկեր, բաներ անել, ասենք, այդ արվեստագետների նկատմամբ եւ իրենք քչացան կամ հասկացան, ինձ ուղղակի հետարքիր է հիմա Փարիզը ունի էլի այդ հնարավորությունը, որ դուրսը լինի այդքան ուրախ, այդքան երաժիշտներ, այդքան պարողներ, թե կամ հասկացած մտել այսպես հարկային ոլորտ եւ քչացել են նրանք։ Ou bien donc leur nombre a tendance à diminuer puisqu'il y a quand même une contrainte fiscale. Non, rassurez-vous, je ne crois pas que ces artistes auxquels vous fassiez allusion soient persécutés par le fisc. Ես ուզում եմ ձեզ հավատացնել հենց հիմիկվանից, չեմ կարծում, որ ձեր իսկ նշած այդ արվեստի ոլորտները ներկայացնող, ուրեմն մարդիկ ուրեմն հարկային մարմինների կողմից նեղվում են։ Que le Seigneur en soit loué. Et vous les rencontrez très nombreux dans le métro en particulier. Եվ իմիջայլոց դրանց մեծ քանակությամբ նմանատիպ ուրեմն արվեստագետների կարող եք հանդիպել մետրոյում։ Et le 21 juin, à l'occasion de la fête de la musique, toute la France est une scène chantante. Իսկ արդեն հունիսի 21-ին, հունիսի 21, որը ուրեմն երաժշտության տոնն է նշվում Ֆրանսիայում, ուրեմն ներկա եք, ականատեսն եք լինում հետևյալ մի պատկերի, ամբողջ Փարիզը, ամբողջ Ֆրանսիան երգում։ C'est la fête de la musique qui a été initiée en 1982 par notre ministre de la Culture de l'époque, Jacques Lang. Ուրեմն այդ նախաձեռնությունը, ուրեմն հիմնադրողը, այն ժամանակվա հիմնադիրը 1982 թվականին այն ժամանակվա մշակույթի նախարար պարոն Ժակ Լանգի նախաձեռնությամբ հունիսի 21-ը ուրեմն հաստատվեց որպես երաժշտության տոն Ֆրանսիայում։ Et c'est une tradition qui s'est répandue maintenant en Arménie. Իմիջայլոց ավանդույթ, որը արդեն եկել հասել է իր ուրեմն գրանցումն է ստացել նաև Հայաստանում։ Notre ambassade la soutient beaucoup et ce jour-là, vous avez des groupes de musiciens dans la ville et en particulier l'ambassade. Եվ ասեմ, ուրեմն դեսպանատունը հովանավորում է նմանատիպ ուրեմն միջոցառում եւ հունիսի 21-ին Երևանի ամենատարբեր ուրեմն փողոցներում, մասերում կարելի է հանդիպել ուրեմն երաժշտական ուրեմն խմբերի դեսպանատունն էլ մեծ ուրեմն աջակցություն է ցուցաբերում, այցելում ենք մենք էլ այդ ամենազանազան տեղերը եւ նաեւ երաժշտական միջոցառում այդ տոնի կապակցությամբ կազմակերպվում է նաև հենց այդ օրը ավելի մասնավոր կոնկրետ նաև դեսպան։ Շատ լավ բան Ռենո եւ մեր վերջին հարցը, այսքան ժամանակ է դուք Հայաստանում եք մոտ 3 տարուց ավելի է, ի՞նչն է ձեզ ամենից շատ ուրախացնում Հայաստանում։ Ի՞նչն է դուր գալիս։ Qu'est-ce qui vous plaît le plus en Arménie, monsieur l'ambassadeur? Siromem Hayastan, Siromem Hayes. Շատ լավ է։ Tout me plaît, je me sens bien, je ne me sens pas à l'étranger en Arménie. Ինձ ամեն ինչ է դուր գալիս, ես ինձ իսկապես շատ լավ եմ զգում, ասեմ, ես ինձ որպես օտարազգի չեմ զգում Հայաստան։ Je t'aime Ֆրանսիա, այդպես ասում են։ Peut dire je t'aime la France? Oui, très bien. Շատ շնորհակալություն ձեզ։ Ես իդեպ երբ որ նոր բացվեց ֆրանսիական դեսպանությունը հրավիրված եմ եղել որպես կլոուն այդ բացած բացման իմ ընկերներիս հետ եւ հիշում եմ ձեր առաջի դեսպանին
կին էր, ցավոք անունը չեմ հիշում։ Madame France de Arting. J'ai été invitée parce que c'était un sketch théâtralisé. J'ai assumé le rôle d'un clown. C'était justement à l'occasion de l'inauguration officielle des locaux de l'ambassade. Հյուրներ Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Անժի Ռենոն, իսկ թարգմանության հարցում մեզ օգնեց թարգմանիչ Արուսյակ Ամիրջանյանը։ Ձեզ ամենայն բարիք ենք ցանկանում եւ շնորհակալություն։ Այս տոնորերը թող որ անցնեն բոլորիս համար տոնական, իսկ մենք ընդմիջվենք եւ շարունակենք օրվա դեղատոմսի երկրորդ հատվածը։ Տականներ, շնորհակալություն։ Առանց ձեռք, ոտք, երիկամ, ոմանք առանց ուղեղ կարող են ապրել, բայց առանց սիրտ ոչ մի վայրկյան։ Ժողովրդական բժշկությունն ինչ բուժող կամ կանխարգելող մեթոդներ է առաջարկում սրտի իշեմիկ հիվանդության դեպքում, կպարզենք հենց հիմա Մարիամ Վահանյանի հետ։ Բարի լույս Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Ինչ կանխարգելող մեթոդներ կան, եթե մեզ մոտ կա մտավախություն, բայց դեռ չկա հիվանդությունը։ Ժողովրդական բժշկությունը առաջարկում է ազնվամորու բաղադրությամբ թեյը, ընդ որում նա ոչ թե հարուստ է իր վիտամինային համակարգով, այլ հրաշալի հոտ ունի եւ համ, եւ բացի դա նա բնական է եւ կարելի է ասել ոչ մի հնդկական թեյ չի կարող այդքան օգտակար լինել, մանավանդ սրտի իշեմիկ հիվանդությունների դեպքում, ինչպես մեր ազնվամորին։ Եթե չկա ազնվամորի, ապա չկա հնարավորություն հավաքելու, կարող է ուղղակի մարդը հավաքել ազնվամորու տերևներ, ընդ որում դա պետք է անի աշնանը, որովհետև աշնանը ավելի գունագեղ են լինում, ավելի գեղեցիկ, այնպես որ դա օգնում է սրտին։ Դա օգնում է եւ սրտին, եւ մարդու տրամադրությանը։ Այս թեյը ինքը պայմանավորված է նրանով, որ ինքը կարգավորում է արյան ճնշումը, կարգավորում է նерվային համակարգը, ինքը արյան մեջ պակասեցնում է ազոտի քանակությունը։ Իսկ եթե արդեն արկա է մեզ մոտ հիվանդություն, այդ դեպքում ինչ խորհուրդներ կտայիք։ Այդ դեպքում անպայման պետք է պատրաստել թեյ, ինչքան հնարավոր է շատ հատապտուղներից, որովհետև իրենք պարունակում են կալիում։ Մենք այսօր կարող ենք վերցնել ազնվամորի, մորի։ Բավական համեղ, անգամ եթե չկա հիվանդությունը։ Այո, եւ բալ։ Բոլորը ունեն եւ վիտամինային հզոր համակարգ, եւ բացի այդ նրանք ունեն իրենց մեջ կալիում, մենք ավելացնում ենք մի փոքր մեղր եւ բնական սննդամթերք յուրաքանչյուր մարդու համար, եւ որ ունի հիվանդություն, եւ որը չունի։ Սա պայմանավորված է նրանով, որ եթե անգամ ձմռանը կամ գարնանն ենք օգտագործում, ինքը արդեն ամբողջ օրգանիզմի համար վիտամինային մեծ պաշար է։ Կարող ենք օգտագործել նաեւ չրերից պատրաստված թեյ, նույնպես որը պարունակում է կալիում, մեր հրաշալի ծիրանը, որը հայտնի է ամբողջ աշխարհում, մի քիչ էլ վերցնում ենք բալ, որը նույնպես կալիում է պարունակում, ինքը բալը նաև հրաշալի արյան շրջանառությունը կարգավորում է եւ առանձգական է դարձնում մեր արյան անոթները։ Տիկին Վահանյանից, եթե թեյ չպատրաստենք, այլ ուղղակի այս ամեն ինչը ուտենք, նույն օգուտը չի տա։ Իհարկե նույն օգուտը կտա, բայց երբ արդեն թեյի տեսքով ենք օգտագործում, տաքը մենք գիտենք, որ ինքը անոթալային է, ինքը արագ է ազդում օրգանիզմի վրա, ապահովում է քրտնարտադրությունը, խարամներն է հանում օրգանիզմից, բարերար ազդեցություն է ունենում եւ շատ արագ։ Շնորհակալություն։ Այսպիսի համեղ բաղադրատոմսերով մեզ հետ կիսվեց Մարիամ Վահանյանը։ Իսկ մենք չմոռանանք, որ գլխավորը աչքով չենք տեսնում, այլ սրտով լավ պահպանենք մեր բռունցքաչափ սիրտը, որպեսզի բաց չթողնենք գլխավորը։ Իսկ այս պահին մենք արդեն ժամանակն է, որպեսզի ձեզ հրաժեշտ տանք։ Դե իհարկե երգով խնձորի ծառի տակին, խնձորի ծառի տակին։ Ես ու երես միեսին, խնձորի ծառի տակին, խնձորի ծառի տակին։ Մնացեք մեծ։